Ես ոչ մի բան չգիտեմ Արցախի ներքին քաղաքականության մասին եւ ընդհանրապես դրանով չեմ զբաղվում։ Բայց եթե այդ մարդը ուզում էր պայքարել եւ չհանձնվել Ադրբեջանին եւ այնտեղ մարդիկ կան, ովքեր ուզում են հանձնել Արցախը եւ այստեղ կան այդ մարդիկ, մենք դա հաստատ գիտենք։ Եվ նա իրենց խանգարում է, դա իհարկե դրամաբանական է, որ կուզեն իրենից ազատվել։ Դա դրամաբանական է։ Բայց ինչպես է Արցախի ղեկավարը տեսնում Արցախի ապագան, որպես փոքրամասնություն, հայ փոքրամասնություն Ադրբեջանի մեջ, ես չգիտեմ, նա պետք է լուրջ մտածի դրա մասին, քանի որ ինքը եւ ղեկավարները Արցախի երևի, եթե ադրբեջանական զորքերը մտնեն Ստեփանակերտ, երևի ձերբակալվելու են եւ խոշտանգվելու են։ Թող լուրջ մտածեն, թե ինչ են ուզում տեսնել ապագայում։ Մենք այնքան սխալ ենք անում, այնքան սխալարեցինք այս 30 տարվա ընթացքում, վերջի 4 տարվա մանավանդ ընթացքում, եւ հիմա ամեն օր զարթնում ես եւ մտածում ես, էլ ինչ է լինելու, էլ ինչ կգա մեր գլխին, էլ ինչ սխալ են անելու մեր ղեկավարները, սխալը սխալի վրա։ Ես այլևս, գիտեք, շատ դժվար է սա մեկնաբանել։ Եթե նրանք ուզում են Արցախը կորցնի որևէ հույս Ադրբեջանից անկախանալու կամ անգամ ինչ-որ կարգավիճակ ունենալու, թող ուսումնասիրեն հայոց պատմությունը, ինչ է լինում, երբ հայերը որպես փոքրամասնություն ապրում են Թուրքիայի կամ Ադրբեջանի կազմում։ Նրանք շատ հեշտ կտեսնեն դա։ Վարդանյանին անդրադառնալով, Ռուբեն Վարդանյանին հերացնում են ոչ թե նրա համար, համենայնդպես այդպես հայտարվում է, որ նա ուզում է պահել Արցախը, այլ նրա համար, որ նա Ռուսաստանի մարդն է եւ եկել է Արցախ սեպ խրելու համար, պառակտելու համար։ Իսկ կոնկրետ ինչ-որ բաներ, գիտեք, մեր մոտ այս խումբը, որ եկավ իշխանության, ստեղծվեց արդարացումների, պարզաբարումների բյուրո։ Մի բան արվում է, հետո մի ուրիշ բան ասվում է, հետո սկսվում են այս սպեկուլյացիաները, այս բամբասանքները։ Կոնկրետ ինչպես են ապարակտում մցնում, չի ասվում։ Կոնկրետ նա ինչ է ասում, որ Արցախը պետք է անկախ լինի, գուցե դա է ապարակտումը։ Այն նույն ձևով, ինչ որ ասեցիք, հա, մեզ կօգնեն, եթե մենք հրաժարվենք Ռուսաստանից։ Բամբասանք, առանց որևէ ապացույցի։ Ես չեմ սիրում այսպես խոսել, ես սիրում եմ խոսել փաստերով եւ ապացույցներով։ Դրա համար այս որևէ հիմք չեմ տեսնում, կամ ոչ այս հարցին պատասխանելու, ոչ էլ այդ բանը ասելու համար։